Ariel cum jovurt voroshum vor քաղաքական մշտարն անդիմություն թե իշխանություն Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդն է որոշելու, որ քաղաքական ուժերը ինչ ներգրավվածություն կունենան խորհրդարանական աշխատանքներում, և ըստ ներգրավվածության ըստ էության էլ ուրվագծվում է, թե որ քաղաքական ուժը որ դաշտում կգործի։ Բայց եթե դուք երկրորդ ուժն եք դառնում, դուք ընդդիմություն եք լինելու թե իշխանություն։ Տեսեք, մեր սահմանադրությունը շատ հստակ սահմանում է նաև ժողովուրդը իր իշխանությունը ինչ կերպով է իրացնում։ Դա պետական այլերի, պետական պաշտոնյաների և ընտրությունների միջոցով։ Եվ այս առումով մեկ անգամ ևս պետք է կրկնվեմ, այո, ժողովուրդն է որոշելու, այո, ինչ համամասնություն, որ կունենանք խորհրդարան ներգրաված ուժերը, ըստ դրա էլ, ըստ դրանից հետո բխող մնացած քաղաքական գործընթացներից կուրվագծվի, թե որ քաղաքական ուժը իշխանություն կլինի, որ քաղաքական ուժը միգուցե կոալիցիոն քաղաքական ուժ կլինի, որ քաղաքական ուժը համագործակցող քաղաքական ուժ կլինի և որ քաղաքական ուժը ընդդիմադիր դաշտում գործունեություն կծավալի։ Պարոն Ֆեյաճյան, դուք վախենում եք Նիկոլ Փաշինյանին դինել ընդդիմություն։ Դուք ձեր ձևակերպման մեջ որոշակի այդ վախենալու հետ կապված մեր քաղաքական ուժը որովիցե դաշտում գործունեություն ծավալելուց վախի զգացողություն չի ունեցել և մենք մշտապես պատասխանատվություն վերցնելու զգացողությամբ ենք առաջնորդվել և առաջիկայում մեզ որքան որ վստահության քվեք ստանանք մեր երկրի քաղաքացիներից, ինչպիսի որ ներգրավվածություն կունենանք, ըստ այնմ էլ մեր գործունեությունը հետագայում կշարունակենք, որովիցե խնդրի հետ կապված նախկինում, ներկայում և ապագայում ուզում իմանանք, եթե ինչ-որ խնդիրներ կտեսնենք, բացեր կտեսնենք, սխալ գործողություններ կտեսնենք, կաշկանդված չենք եղել, կաշկանդված չենք և կաշկանդված էլ չենք է լինելու, այդ բացերից խոսելու գնահատականներ տալու շատ խոշտ։